Իմ կոմբինացիան եւ իրա կոմբինացիան տարբեր է։ Հաջորդ ռաունդին փոխվելու է, եղավ։ Իմ աշխատանքը անելու է Վարդանը, Վարդանին անում եմ ես։ Նախ ոտերին որ խփում եք լոյ հարված, ընդհանրապես չեք նայում աչքերով ոտերին։ Միշտ պետք է այս նայեմ դիմաց, եղավ, որովհետև իմ հայացքով եթե նայում եմ ոտերին, ցույց եմ տալու, որ խփելու եմ ներքև։ Հենց այդտեղ նայեցի խփեցի, ինքը արդեն զգուշանալու է, բայց ես պիտի միշտ անընդհատ խփեմ այսպես։ Նայեմ դեմքին։ Եղավ։ Ու կտրուկ խփեք հարվածները։ Հիմա Վարդանը մտնում է երկու հատ ուղիղ, ձախ մավաշի գերի դեպի ներքև, low kick։ Նորից։ Հանգիստ ես անում։ 1, 2, հիմա լոյդ խփի պայի։ Նայեք, լոյ խփելուց ես ոտից թաթը թեքում եմ եւ հարվածը ընդունում եմ այստեղ։ Եղավ։ Հələ մի քիչ ուժեղ խփի ներսից։ Չէ, մենակ ոտը։ Տեսեք, ոտս ծալվում է այս դեպքում։ Մի հատ է խփի ուժեղ։ Հասկացաք, ու քանդվում է իմ դիրքը։ Հիմա խփի։ Նորից։ Դիմավորում ենք ու կատարում ենք հակահարված։ Հիմա միջին տեմպով աշխատում ես ձախ աջ, ներսի հարված, պահում ես ձեռքդ, աջ ուղիղ, ձախ բակավոյ, դրսից low kick։ Պարզ է, սա մի կպած կոմբինացիա է։ Ինքը աշխատում է առաջի համար, ես աշխատում եմ երկրորդ։ Ցածկ։ Նորից կտրուկ մի քիչ աշխատի։ Աչքերից նայի։ Անպայման ես լոյ հարվածը խփելուց հետո ոտս չեմ դնում առաջ, որովհետև եթե դրեցի առաջ, արդեն լինում եմ իր ձեռի տակ, աջի տակ։ Անպայման խփեցի, հեռավորությունը պահում եմ։ Հարցեր ունեք։ Հոս։ Զույգերով կհանեց։